բաների մասին ասում են. Աստծո լույսը նրա վրա է, լուսավոր, տաղանդավոր ու համեստ։ Այդպիսին է Տիգրան Համասյանը, աշխարհահռչակ դաշնակահարը, ում նոր ծրագիրն այդպես էլ կոչվում է՝ Լույս ի լուսո։ Ճիշտ ասած, վաղուցվանից մտորում էի, թե ինչ պետք է անեմ ես հոգևոր մեր երաժշտության հետ, որովհետև մանկուց լսել եմ, և այդ մեղեդիները, պարզապես ասենք, նարեկած ու տաղերը, Մաշտոցի շարականները, այսպես ֆենոմենալ մեղեդիներ են, զուտ որպես երաժշտական մոտեցմամբ, և միշտ ուզեցել են ինչ-որ մի բան անել, և երկու տարի առաջ այդ արդեն միտքը հասունացավ, և որոշեցի հանդգնեմ և սկսեմ մշակումներ անել, և այնպես ստացվեց, որ կյանքը բերեց ինձ Թոպիկյանի երգչախմբի հետ ծանոթությանը, և մենք իրար հետ սկսեցինք փորձանել այն ինչը, որ ես մշակել էի, և մոտավորապես մի 6 ամիս հետո մենք արեցինք մի ձայնագրություն, որը սեպտեմբերին լույս է տեսնելու։ Նախագիծը նվիրված է Հայոց մեծ եղարնի 100-ամյակին։ Ցեղասպանությունից մազապուրս նախնիների շարավիղը չէր կարող չանդրադառնալ այդ ցավոտ թեմային։ Սկզբում մտածում էր հանդես գալ աշխարհի 100 եկեղեցիներում, որոշ դժվարությունների բախվեց, բայց չի հրաժարվելու գաղափարից։ Միանշանակ ես ուզեցի, որ այս երաժշտությունը հենց չի եկեղեցում, որովհետև հոգևոր երաժշտություն է։ Մենք որոշեցինք 100-ը համերգ անենք այս տարի, 100 եկեղեցիներում ենք ուզում անենք, բայց դե մտածածից վեր պատկերացումներ ունեցանք, բայց 100-ից ավել համերգ այս տարի մենք տալու ենք, լինի դա եկեղեցում մի մասը սրաներում։ Անդադար լսում էի Արմենակ Շահմուրադյանի կատարմամբ Կոմիտասի «Կուժն առա» ստեղծագործությունը, որ 1912 թվականի ձայնագրությունն է։ Մի պահ զգացի, թե այնտեղ եմ, նրանց հետ, ու տեսա նրանց, մեր նման մարդկանց, որ քայլում են այն տեղերով, որոնցով մենք ենք քայլում, խոստովանել է մի հարցազրույցում։ Հենց այդպիսին է երաժշտության հզորությունը։ Կոմիտասի ձայնը հնչեց նաև բեմից, իմպրովիզների վարպետ Տիգրան Համասյանը առերեսման բերեց անցյալը, ներկան ու ապագան։ Կարևոր է, որ մենք շնորհակալություն հայտնենք, ընդհանրապես Աստծուն ես կասեի, որ մենք հնարավորություն ունենք այդ հին երաժշտությունը մեզ հասած այս ժամանակաշրջանում կատարել և երգել և նվագել, դրա համար մենք ուխտագնացություն ենք անում այս պահին, Զվարթնոցից սկսեցինք, Զվարթնոցից մինչև Կոստանդնուպոլիս մենք ուխտագնացություն ենք անելու և նվագելու ենք այն վայրում, որտեղից որ այս երաժշտությունը ծնունդ է առել։ Հայ հոգևոր երաժշտությունը ինքնին հզոր ուժ է, իսկ երբ այն ներկայացնողը հանճարեղ մարդ է, այն ունակ է քար սրտեր փակեցնել, արթնացնել յուրաքանչյուրիս հոգում թաքնված մարդկայինը, վեհը։ Տիգրան Համասյանի արվեստը հենց այդ մաքրագործելու առաքելությունն ունի։ Հանդիսատեսի էմոցիոնալ ընկալումներն երևի նրա համար արդեն սովորական են դարձել, այդպես ընդունեց նրան արցախցի հանդիսատեսը, ինչպես դրանից առաջ արդեն ընդունել էր օտարը։ Հուզվում են մեր համերգների ընթացքում, հետո հուզվում են նույնիսկ բանը օտար երկրացիները, այս ծրագիրը լսելուց հետո մենք նոր մի 17 համերգ ենք տվել Եվրոպայում, ու անընդհատ ժողովուրդ է, ասենք ֆրանսիացիները, բելգիացիները, հոլանդացիները համերգի ընթացքում անընդհատ ինձ լաց են լինում, հուզվում են։ Երբ էմոցիաններս շատ են, նախ երաժշտության միջոցով եմ արտահայտվում, կամ էլ զրուցում եմ մարդկանց, ընկերներիս հետ, բայց պետք է հասկանալ, թե ում ես թողնում քո աշխարհ։ Հատուկ ենք մարդիկ են, ում ներս եմ թողնում ու վստահում, խոստովանել է երաժիշտը հարցազրույցներից մեկում։ Ինչպես է նրան հաջողում կենտրոնանալ բեմում, չէ որ երբ դահլիճներ ես ուզում, ինքդ էլ երևի հուզվում ես, այդպիսին է արվեստի մեծ ուժը, այլ կերպ հնարավոր էլ չէ։ Միշտ հսկողականություն է պետք, կանտրոլ,
որ միշտ էմոցիոնալ շատ չոգևորվի, բայց էմոցիոն լինի բալանսի մեջ, այսինքն միտքը, էմոցիան եւ մարմինը պետք է միշտ բալանսի մեջ լինի, որ ոչ իրար չխանգարեն։ Տիգրանի վերջերս թողարկած ծաղրամարտ սկավառակը տարբերվում է իր մնացած ալբոմներից։ Այստեղ շատ է իր պատմությունը։ Յասամանը Տիգրանի մանկության տամբակի յասամանն է, երբ Մելանին եւ Ռաֆիկին տատին ու պապին է նվիրված, կարս դարերի վերքերինը։ Սա իմ փորձն է ինքսի մեջ նայելու, ինքս ինձ ճանաչելու, արմատներս հասկանալու։ Պետք է բնությանը մոտ լինենք, փորձենք ճանաչել մեզ, մեր էությունը։ Բնությունը միշտ հաղթում է մարդկային բարդությունները։ Այս ալբոմը մի տեսակ կարոտ ու կարոտախտ է մարդկայինի, դեպի հոգևորը, դեպի սիրառատը, դեպի արմատները։ Այն մի տեսակ զոհաբերություն ունի իր մեջ, զոհաբերություն հանուն մարդկայինի ոգեշնչման, ասում է ֆոլկլորային իմպրովիզների վարպետ Տիգրան Համասյանը, ու այս առաքելությունը դեռ երկար ճանապարհ ունի։ Մարինա Մկրտչյան, Հովիկ Արաքելյան, Օր։